Մարդ կա մեր հետ արդյոք, չեմ կարծում։ Միշտ տեղ դրաբավիկ կա է, միշտ։ Չյան արա արբալ է տարավա։ Ես հետաքիրա եմ կա չի ռաստով։ Եյուր միատ ընգնես հանեմ, շիլվիլ չխմես։ Ակի։ Ավար խմեմ էլ մնմա։ Հա։ Անասոնորա։ Ստավարարա այդ ավարա տավեց կյանքերս վարի պետա։ Հիվալվերը մինի գանա տենաս համարվում։ Երևի ես այդ այդ։ Fuck man. Տյարի։ Արստե են գիյուր, ստե միատ բան կա, մեծ ապցեշ կա։ Այստան մեջ է այդ ապցեշկեն, եկրոր թարգնը։ Այստան մեջ, եթե կարած էրի ստե են գի, եդո էտիք կարծեք ենք ոտտագործիս։ Հյուվ չում էրար։ Միատ ընգա չում էրար։ Վերցրել ես ապցեշկեն։ Չէ։ Եկրոր թարգնում։ У тебя сегодня день рождения.
Da doma, da stara Madonna. Դե զադանյայի տեղ կա, բայց լավ չեմ հասցնում։ Ինչի՞։ Դարն այստեղ ի՞նչ կապ է։ Որը։ Ես ինձ նա էլի։ Ես ինձ վիվ։ Դու ինչ ես ասում, քեզ առատի։ Բայց ինչ ես այդ որտե՞ղ ես տեղանդ։ Ֆոտո ես չէդ։ Ֆոտո ես գծուզը դու մանգա չկշվի։ Ախպեր։ Shit, nigga. You look this wet and so long, nigga. Ape, imot, prosto in minigun, ah, chemos and drunk verse, na, meli. Put your shield there, cast as yes, pahem, it's a unless. Te petka. Եկ ոչ փուճուր ամոտս։ Ես պրոստը պիստարետը պահել եմ, որ բաներ անեմ։ Զադանյանը։ Դրոպտա։ Ուրա։ Դա։ Ստե։ Եկ հորդ։ Հա, տեսա։ Ես մեջը սնայպեր պտել, էլի, կամ սկարել։ Այ, բեյբի։ Այս ի ամենա գազան զենքն է այս խաղի երևի։ Սպուշատ մեկ-մեկ մեջքից հանում ես իրատապորը գիտես։ Սպինգերը նորմալ է, 40 քանիսա, բայց ինքը ուշա հանում սիստեմը։ Արա զոմբիները գիտես ոնց են զզվսնում, ընկեր։ Ասենք դավադի տենա։ Մեծից է կավ յուր, օգնի։ Ռադրա ռիվալվերը։ Աշետ, նիգը։ Thank you, Zukai Tut. But it's a team, right? Zukai Tut. You already done the Japan. Demi gnatsink hantsagortsuna. Ur gnatsink? Es mer demi. Ինչքան քար կա զորնի։ Հա, ընդ է չէ, ընդ է չէ։ Կողենք։ Շիտ նիգա։
Ուրա։ Էնի վրա։ Տեսա, տեսա, տեսա։ Գնացինք։ Դեռ գիտեն տակը ջարդ։ Այդ մոտիկ որ մենք չտեն։ Տակը ջարդենք։ Հա, մի հատ խփես դրա այդ տակը կամ կնգը։ Չէ, հա, մի հատով ոնց։ Մի հատով չի։ Լավ խփես, մի հատով կնգը։ Հեսա խփեմ, բայց ջարդես թռնելու են, դու չգիտես։ Փա թռնելու փա։ Չէ, նիգա։ Այս դտումները դնելուց սենց զենը հալնում։ Բանը, ռակետ ունես, կաղա դրամատուններ բանը սարը դու։ Չէ, նիգա։ Այս է ուներ ռակետ։ Վերցր աղպեր, խիչ ես վերցնում ես դտումիս։ Այմա սնայպերը։ Հա, լավ։ Ես էլ եմ կամ հետի վերցնում, կամ սնայպերը։ Արա չուներ նորմալ զենք։ Արա ունի արա։ Սկարել գլուշից էլով, հա։ Շիտ նիգը։ Ես էլ սաղի դոնատները կատամ, ջորջան։ Հենա ներկոքի ծարի վրա կապա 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 էլի կապա Չի մանում գլուշիցելով եմ դե ինքը քյալա չէ Կանամ ռաշ անենք կուզեմ բայց քելետան իրանց տեղը փորձենք վերցնենք յուր Եսի կավալապա Ինձ չի թվում որ իրանք բաբշե խաղալ գիտեն ճիշտն ասած Բայց լավ, փասի, ռաշ չեմ անում, ֆիքս բս բս։ Ես ասենք մեկին գցենք հնարավոր է, կարող ամեր հետ էլ ասեն, հենա մեր հետ էվը մա։ Վերջ, բայ որ սա։ Արի գնանք սրանց ռաշ անենք, բայց կարող է նա խփեն հիմա արա։ Չի տենում ինձ յուր։ Չեն տենում յուր։ Կարող է տենա խփի, տենա չխփի, հենց կայեմ վախտը Ելի մի անգամ թափ։ Ատենս պրոֆեն, հա։ Տեսավ ինձ յուր։ Դրանք տեսա մեզ։ Վերջ։ Մի արա։ Ես ռակետնեի մի կպի վայոս։ Հյուր պատրոնները, կատրոն ունես։ Կեսի չատ են գիլա ներքև է։ Ուրա։ Արա դե ինյան գնա էլի վայ։ Որը սար է վարա։ մեջ չակ ջագա ինչ գերողա Եկ ուզես Զոնան էլ ա գալի Ուան զոնա եմ չենք
Այս ենս կետան ես։ Եյ, կրվում են։ Կյանք չունի, բապշե կյանք չուն են։ Զգուշ, զգուշ, դու զգուշ։ Վախ, թուլա։ Ես թուլեքին նայելա։ Դա մեկը ջարդոցների մոտ ապեց ու։ Կպա դրան սնայքարով, են ջարդոցների մոտ ապեց ու։ Են կրանք դրանք։ Մենք կարանք այթանք զոնա յուրո ջան։ Նուրջ եմ ասում կեզ։ Այ համբալներ։ Նավ չի չէ։ Հաղթնում են ապը։ Նայ զոնան ուտում ա։ Հետո էր։ Ես թրնում եմ ստացվան խպը։ Հպաց այուր։ Այս եզերին ուշացում մի դարձրա։ Հետում ես խպում։ Յուր արի մոտս։ Յուր։ Ուր ես յուր։ Bitch. Fuck you, bitches.